Բարձրացար գլետե որտեր մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկայի եթերում ԶԶՏ-ի միաս Բորիս Մուրազին այսօրվա մեր թողարկումը լինելու է այսպիսի մի հրաշք վայրից գեղեցիկ տեսարան եւ կարծում եմ այս լավ տեսարանն ու լավ եղանակը օգնելու են մեզ ավելի լավ քննարկել ավելի լավ անցնել այն թեման որը մենք քննարկելու ենք երեք երկիր մեդիա հեռուստաընկերությունը հրապարակեց մի ռեպորտաժ հա որը խոսում էր, քննարկում էր Նիկոլ Փաշինյանի մի հոդված, որ նա գրել է 2001 թվականին։ Հոդվածում Նիկոլ Փաշինյանը բացատրում էր, թե ինչու պետք է մեղրիով ճանապարհ տալ թուրքերին ու ամերիկացիներին, մեղադրում էր ռուստերին, Ռոբերտ Քոչարյանին, սրանց ես չեմ անդրադառնա, ես կանդրադառնամ մի կարևոր դրվագի, որը կարծում այդ հոդվածով հետաքրքիր երանգի ներքո մեզ համար կբացահայտվի, շատերի համար կբացահայտվի, այսինքն շատերս գիտենք, բայց ոմանք չեն հավատում, հա, հիմա քարոշչա մեքենան այնպիսի մանիպուլյացիաներ է անում, որ մարդիկ դժվար են ընկալում, թե այդ միջանցքի վերջը ում է պետք։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանն իր այս հոդվածում, ես մնացած պնդումներին չեմ առնդարա, մի կարևոր դրվագ կա, որի մասին կխոսենք։ Փաշինյանն ասում է, որ Մեղրի հարցի մուտքը օրակարգ, եթե արտահայտվելու լինեն կենցաղային լեզվով, հայի ճուզողության հետևանք է։ Ավելի ճիշտ ճուզողությունը պետության քաղաքականության հիմքում դնելու հետևանք։ Թուրքերը գիտեն ինչ են ուզում, նրանք ուզում են դուրս գալ կենտրոնական Ասիա, եւ եթե հաշվի առնենք, որ ԱՄՆ-ն կենտրոնական Ասիայում հավակնություններ ունեցող որևէ այլ դաշնակից չունի, ստացվում է, որ իդեմս Թուրքիայի կենտրոնական Ասիայի ուզում դուրս գալ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Հայաստանը չգիտի թե ինչ է ուզում, Հայաստանը գիտի միայն որ ամեն ինչ պետք է անի Թուրքիայի մուտքը կենտրոնական Ասիա խոչընդոտելու համար, որովհետև այդպես ձեռնտու է Ռուսաստանի Դաշնությանը։ Ուրեմն ամենակարևոր միտքը սա է, որի մասին ես կուզեմ խոսել, մենք վերջին մի քանի տարիներին փորձում ենք հանրությանը բացատրել, հա, որ Զանգեզուրի, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքով հետաքրքրված է Թուրքիան, Թուրքիայով Միացյալ Նահանգները, արևմուտքը, որովհետև Թուրքիան ինչպես ճշմարտացիորեն Նիկոլ Փաշինյանն է իր հոդվածում գրում, ուզում է դուրս գալ կենտրոնական Ասիա, իսկ կենտրոնական Ասիա դուրս գալով նա մրցակից է դառնում Ռուսաստանի Դաշնությանը կամ առավելություններ է ստանում ավելի շուտ Ռուսաստանի Դաշնության նկատմամբ, եւ Ռուսաստանի Դաշնությունը թափե շատ լուրջ խնդիրների առաջ է կանգնելու, եթե Թուրքիան ճանապարհ ունենա դեպի կենտրոնական Ասիա Հայաստանի տարածքով, որը չի վերահսկվի, հա, եթե տալու են, պետք է ինչ-որ մեկը վերահսկի, որը չի վերահսկի ռուսական ուժերի կողմից։ Ահա հենց այս հոդվածն է, որ 22 տարվա հերվից լույս է սփռում այսօրվա մանիպուլյացիաների վրա։ Դուք լսել եք, վստահ եմ շատերը տեսել եք, թե ինչպես են իշխանության ներկայացուցիչները, նրանց սատելիտները, հա, պնդում, որ Զանգեզուրի այսպես կոչված այդ միջանցքը պետք է Ռուսաստանի Դաշնությանը, որ Ռուսաստանի Դաշնությունն է հետաքրքրված դրանով, որ դրանով ճնշում է Հայաստանը, որպեսզի այդ միջանցքը լինի, հա, Դավիթ Շահնազարյանն էր վերջերս դրա մասին խոսում 168 ժամի եթերում եւ ասում էր, որ Հայաստանի վրա ռուսական կողմից մեծ ճնշում կա, որպեսզի այդ միջանցքը լինի։ 22 տարի առաջ Փաշինյանը ավելի անկեղծ էր, ոչ թե ավելի անկեղծ էր իր բնույթով, այլ ավելի ազատ էր գրելու այն, ինչ իրականում կա։ Հիմա, քանի որ Փաշինյանն է դարձել այդ ծրագրի իրականացնողը այդ միջանցքի, Փաշինյանի համար կարևոր է, որպեսզի ինքը հնարավոր բոլոր հետքերը թաքցնի, խճճի հանրությանը, տպավորություն ստեղծի, որ այդ միջանցքը լրիվ այլ ուժերի են հետաքրքիրը։ Իրականում այդ միջանցքը, ինչպես Փաշինյանը 22 տարի առաջ էր գրել, հետաքրքիր է Միացյալ Նահանգներին եւ Թուրքիայի միջոցով հենց Միացյալ Նահանգներին։ Փաշինյանը այս հոդվածում առաջարկում է նորից հանրությանը փորձելով կենտրոնացնել տնտեսական այն շահի վրա, որը մենք կարող ենք ստանալ, ասում է, որ մենք մեծ եկամուտներ կարող ենք ստանալ, Հայաստանը միլիոնավոր դոլարների փոխանցումներ կունենա պետ բյուջե, եւ դա միայն չի լինում, որովհետեւ Ռուսաստանին պետք չէ, որ այդ միջանցքը, որ այդ ճանապարհը լինի։ Փաշինյանն իհարկե փորձում է սա լղոզել, ներկայացնել, որ այ եկեք մենք միջանցք չտանք, այլ ճանապարհ տանք, որպեսզի թուրքերը գնան, գան, հակակշռեն ռուսներին,
եւ մենք ազատվենք այդ բեռից, հա, դադարենք աշխարհակահական գործոն լինելուց, հետեւաբար դադարենք ճնշման թիրախ լինելուց, հա։ Ուրեմն սա հետաքրքիր է, որ այս դրվագով չեն քննարկում շատ գործիչներ, ես կարծում եմ հենց այս դրվագն է ամենակարևորը այս օրերին, որովհետեւ ըստ էության Փաշինյանը դառնալով այս ծրագրի իրականացնողը փորձում է, ինչպես արդեն ասացի, ամեն բան պատասխանատվությունը գցել ռուսական կողմի վրա։ Այնինչ տասնյակ փորձագետներ այս ընթացքում ամենահիմնավոր ձևով ցույց են տվել, թե ինչու այդ միջանցքը պետք չի ռուսներին։ Տասնյակ փորձագետներ ամենածանրակշիռ փաստերը բերելով ցույց են տվել, թե ինչպես է սպառնում այդ միջանցքը Ռուսաստանի Դաշնությանը։ Եվ տեսեք, հիմա եկեք ռուսների տեսանկյունից նայենք, ռուսները տեսնում են, որ Հայաստանում եկել է մարդ, իշխանության եկել մարդ, որը պատրաստ է տալ այդ ճանապարհը թուրքերին, ամերիկացիներին, որպիսի հակակշռի ռուսներին, եւ իրենք հասկանում են, որ այդ ճանապարհը վաղ թե ուշ լինելու է, եթե այս մարդը շարունակի մնալ իշխանության։ Իրենք պարզ է, եթե ճանապարհ տալը անխուսափելի է, եթե թուրքերի առաջ ճանապարհ բացելը անխուսափելի է լինելու, ապա ռուսներին մնում է մեկ ճանապարհ, հնարավոր լծակներ գտնել, որպեսզի այդ ճանապարհը իրենք վերահսկեն։ Այսինքն ճանապարհը լինի, բայց իրենք վերահսկեն, որպեսզի կարողանան վերահսկել կենտրոնական Ասիա ձգտող Թուրքիայի ջանքերը, նկարտումները, Թուրքիայի նպատակները այս ուղությամբ, հա։ Եվ հիմա պայքարը սրա ուղությամբ է գնում, ճանապարհը լինելու է, լինելու է, որովհետև Փաշինյանն է խոսք տվել, լինելու է, որովհետև 22 տարի առաջ էլ Փաշինյանը համոզված էր, որ այդ ճանապարհը մեզ համար միակ լուծումն է, լինելու է, որովհետև Փաշինյանը վստահ էր, որ պետք չէ դիմադրել Թուրքիային, Փաշինյանը վստահ էր, որ պետք չէ Ռուսաստանի շահերը սպասարկելու համար փակել Միացյալ Նահանգների կենտրոնական Ասիա գնալու ճանապարհը, Փաշինյանը վստահ էր, որ այդ ճանապարհով Հայաստանը կարող է տնտեսական օգուտներ ստանալ, եւ գալով իշխանության այս ծրագիրը գործի դնելով, հա, 44 օրյա պատերազմում էլ պարտություն բերելով, Փաշինյանը ըստ էության ավելի բացեց թուրքական տանդեմի ձեռքերը եւ իրենք ավելի ազատ դարձան իրենց նպատակներ իրագործելու ճանապարհին։ Եվ այս ամբողջ կռիվը Փաշինյանի վերադառնալով իր այս 22 տարի առաջ գրված հոդվացի մտքերին եւ վերադառնալով իր այս օրվա գործողություններին, հաշվի առնելով իր այս օրվա գործողությունները, կառավարության քայլերը, մենք կարող ենք վստահորեն ասել, որ կռիվը մի բանի համար է, ճանապարհը լինելու է, դա քննարկելու հարց չի արդեն։ Կռիվը նրա մասին է, թե արդյոք այդ ճանապարհը կվերահսկեն ռուսները, թե միջնորդավորված կամ ուղիղ կերպով կվերահսկեն արևմուտք ամերիկացիները, ամբողջ կռիվը սրա մասին է։ Նիկոլ Փաշինյանին կարողացան ռուսները ստիպել, որպեսզի 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությամբ արձանագրի և ստորագրի այդ արձանագրության տակ, որը ճանապարհը պետք է վերահսկեն, անվտանգությունը ապահովեն, Ռուսաստանի հատուկ ծառայությունների սահմանապահ ուժերը, բայց Փաշինյանը իմ արևմտյան խորհրդատուների ներգործությամբ, կարծում եմ, փորձում է խուսափել իր այս պատասխանատվությունից, եւ այս տեսանկյունից, երբ որ նայում ենք Ռուսաստանի գործողությունների շատ անբացատրելի թվալը հոդս է ցնդում, որովհետև գտնվում է միակ բացատրությունը, այն է, որ Ռուսաստանը կռվում է, որ այդ հանձնվելիք ճանապարհը մնա իր վերահսկողության տակ, որպեսզի Թուրքիան ոչ թե դառնա կենտրոնական Ասիա հասած պետություն, որը ճնշելու է Ռուսաստանին, այլ ստիպված լինի նորից ռուսների հետ բանակցելու, նորից ռուսների հետ քննարկելու, որպեսզի կարողանա հասնել կենտրոնական Ասիա, այսինքն ըստ էության նորից հայտնվելու է նույն վիճակում, ինչ միջև այդ ճանապարհն էր, եթե ճանապարհը ռուսական վերահսկողության ներքո է։ Մենք նաև չմոռանանք, որ ընդհանրապես այս Մեղրի միջանցքի գաղափարը ի սկզբանե եղել է ամերիկյան առաջարկ, գոբլի պլաներ կոչվում ժամանակին, եւ այն ժամանակ առաջարկում էին Արցախը թողնել Հայաստանին միջանցքով բաղական լայն, եւ փոխարենը տալ սուվերեն միջանցք Ադրբեջանին կապվելու Թուրքիայի հետ, եւ Թուրքիային էլ կենտրոնական Ասիայի հետ, հա, եւ նպատակը մեկն էր, արդեն երևի մի քանի անգամ նշեցինք, ճնշել Ռուսաստանին, հակակշռել, խնդիրներ ստեղծել Ռուսաստանի համար, հասնել Ռուսաստանի դուռը,
Այն ժամանակ այս ծրագիրը չիրականացվեց, որովհետև սրան նաև դեմ էր արտահայտվել այն ժամանակվա նախագահ Ռոբերտ Քոչարյանը, չհամաձայնելով սուվերեն միջանցքի տրամադրմանը. Միայն կար մեկ կետում կարծեմ համաձայնություն, որ կարող է լինել էստակադաներով ճանապարհ, այսինքն օթով անցնող ճանապարհ, որը հայկական տարածքի սուվերենությանը չի կպնի, այսինքն սուվերենություն չի խախտվի։ Եվ սրան դեմ էր նաև Վազգեն Սարգսյանը, իսկ Վազգեն Սարգսյանը այդ այնիշ տեղ ունեցավ, կարծում բոլորիդ հայտնի է։ Եվ հիմա Փաշինյանը մի կողմից ուզում են հանձնել ճանապարհը, որը կրճատելու է ռուսական ազդեցությունը, ընդհանրապես Կենտրոնական Ասիայում, որը մեծացնելու է թուրքական ազդեցությունը Կենտրոնական Ասիայում եւ աշխարհում, եւ Ռուսաստանից ավելի ազդեցիկ պետություն գուցե դառնա, եթե հաշվի չառնենք այդ միջուկային մարտագլխիկները։ Մի կողմից սա են ուզում անել, մյուս կողմից Քարոշչական դաշտում դա ուզում են թողնել ռուսների վրա, որովհետեւ բարոյական հարթության մեջ էլ ռուսները հայ հանրության մեջ աշխատելու տեղ չունենան ուղղակի, աշխատելու երես չունենան։ Մի կողմից պատկերացնում եք, հանձնում են միջանցքը, որը չի վերահսկել ռուսական հատուկ ծառայությունները, մյուս կողմից այդ պատասխանատվությունը Քարոշչական բարոյական դաշտում մնում է Ռուսաստանի վրա։ Պարզ է, որ ամբողջ պայքարը սրա մասին է։ Ռուսները հասկանում են, որ միջանցքը տրվելու է Փաշինյանի ձեռքով, ինչպես 22 տարի առաջ էր ինքը գրել, ինչ կլինի այդ մի կտոր փոքր հողակտորը, մեզ համար կարևոր հաղթաթուղթ է, որը ոչ թե պետք է մեր կրծքին պահած մնանք, այլ տանք թուրքերին ու ամերիկացիներին, որպեսզի նրանք դուրս մղեն տարածաշրջանից, Կենտրոնական Ասիայից, նաև Ռուսաստանի դաշնությանը, կամ առնվազն կրճատեն նրա ազդեցությունը։ Ահա այսքանն էր սրա մասին, ես խոսում եմ հոդվածի ամենակարևոր հատվածն է Նիկոլ Փաշինյանի այս հոդվածի, որը պետք է քննարկման առարկա դառնա, եւ այս քարոշչությանը մենք չպետք է զոհ գնանք։ Տեսեք, Ռուսաստանի դաշնությունը մինչեւ 2018 թվականը նաեւ Փաշինյանի պնդմամբ ունեցել է ծով հնարավոր ազդեցություն Հայաստանում։ Նախկին նախագաները Ռուսաստանի հետ ունեցել են ջերմ հարաբերություններ, հատկապես Ռոբերտ Քոչարյանի օրոք, այսինքն եթե Ռուսաստանին պետք լիներ այդ միջանցքը, այն ժամանակ ինքը կարող էր հասնել դրան։ Ռուսաստանին պետք չի Զանգեզուրի միջանցքը, Ռուսաստանին պետք է որ այդ միջանցքը չլինի, որովհետև այդ միջանցքի չլինելը օգնում է Ռուսաստանին պահել Կենտրոնական Ասիան, օգնում է պահել նաև այս տարածաշրջանը, Հարավային Կովկասը։ Ռուսաստանը այդ միջանցքով հետաքրքրված է միայն այնքանով, որովհետև վստահություն ունի, որ Փաշինյան այդ միջանցքը տալու է, այդ ճանապարհը տալու է, եւ եթե տալու է, ինքը որպես կայսրություն մտածում է, որ գոնե ինքը վերահսկի այդ ճանապարհը, որպեսզի կարողանա կանխել այն վտանգները, որոնք առաջանալու են այդ ճանապարհի տալուց հետո։ Ավարտելով նորից կրկնեմ, որ ամբողջ կռիվը սրա մասին է, ամբողջ կռիվը սրա մասին է, թե ով կվերահսկի այդ միջանցքը, որը Փաշինյանը խոստացել է, եւ որ ամենակարևորն է, ում վրա է մնալու հանձնման բարոյական պատասխանատվությունը, որը փորձում են թողնել Ռուսաստանի վրա, Ռուսաստանի դաշնության վրա, որպեսզի վերջնականապես իրեն նաև հանրային գիտակցությունից դուրս մղեն, սարքելով որպես Հայաստանի եւ հայ ժողովրդին դավաճանած պետություն։ Այսքանը, ընթերցեք Փաշինյանի այդ հոդվածը, շատ կարևոր է 22 տարվա հեռվից վերադառնալ այդ հոդվածին եւ տեսնել ինքը ինչ է անում այսօր։ Աստորեն Փաշինյանը իրականացնում այն ծրագիրը, որի մասին 2 տասնամյակ առաջ խոսել է։ Լավ, մնացեք չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին եւ տարածել այս քննարկումը, եթե համաձայն եք, կամ եթե համաձայն չեք, գրեք ձեր կարծիքները, մեծ ուրախությամբ կընթերցենք եւ կծանոթանանք դրանք։ Ցտեսություն, կհանդիպենք։